Նախագահի թեկնածու Մելսիկ Պողոսյանի բարեփոխումների ծրագիրը ներառում է իշխանության բոլոր թևերը՝ գործադիր, օրենսդիր և դատական ոլորտները։ Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումը ծրագրի առաջնահերթություններից է, որպես ագրարային երկիր լուրջ ուշադրություն է դարձվելու գյուղատնտեսությանը։ Որովհետև գյուղատնտեսության ոլորտն է հողամշակությունը, անասնապահությունը, եթե բարձրացնենք այդ ոլորտը, տնտեսական ոլորտը կաճի։ Դրա հետ համատեղ կունենանք համաշխատանք, համ կունենանք հնարավորություն մեր բանակի հզորացման համար։ Առողջապահության համակարգի զարգացման ուղղությամբ ևս լուրջ քայլեր են ձեռնարկվելու։ Գյուղերի բնակիչներն առաջին օգնությունը պետք է ստանան բուժկետերում, որոնք հագեցած կլինեն առաջին անհրաժեշտության պարագաներով, իսկ առհասարակ թեկնածուն անվճար բուժօգնության ջատագովն է, այն հնարավոր կլինի ապահովագրական համակարգի ներդրման միջոցով։ Ստեղծված կլինի բազա, որը մարդ կմոտիկանա անգամ միջև Հայաստանի Հանրապետություն բուժում ստանալու, դա կապահովի պետությունը համատեղ մեր ապահովագրական բյուրոների հետ։ Խոսելով հանդիպումներից ստացած տպավորություններից, ասում է, բնակչությանը մտահոգում է գործազրկության բարձր մակարդակը, ջրամատակարարման խնդիրը, գյուղերում անշարժ գույքի գրավադրման անհնարինությունը։ Վստահեցնում է, նոր աշխատատեղեր ստեղծելու հնարավորություն իր թիմն ունի։ Կան գործարարներ, բարերարներ, որոնք մտադրությունն են, ունենք մեր հետ միասին պայմանավորվածություն, որ 100-ից մինչև 150 միլիոն դրամ ներկդնվի մեր գյուղատնտեսություն ոլորտը բարձրացնելու համար։ Բիզնես միջավայրի առողջացման շնորհիվ բոլորի համար հավասար պայմաններ է ապահովելու, ամեն ինչ անելու է ժողովրդի վստահությունը վերականգնելու համար։ Եթե մենք ստեղծենք հավասարություն ժողովրդի առաջ, ընթացքում, չեմ ասի կարճ ժամկետում, ընթացքում հույս հավատը մարդկանց կվերադառնա, չեն լինի արտոնյալներ, հենց դրա մասին է խոսքը։ Մեր այս աղքատ պետությունում ես դա բարոյական չեմ համարում հարուստ լինելը։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Արաքելյան, օր